Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի և Պակիստանի Իսլամական Հանրապետության վարչապետ Մոհամեդ Շահբազ Շարիֆի միջև հեռախոսազրույց է անցկացվել։ Պակիստանի վարչապետը շնորհավորել է մեր պետության ղեկավարին և Ադրբեջանի ժողովրդին Սուրբ Ռամադանի տոնի կապակցությամբ և իր բարեմաղթանքներն է փոխանցել։ Նախագահ Իլհամ Ալիևը շնորհակալություն հայտնելով շնորհավորանքների համար իր հերթին շնորհավորել է Մոհամեդ Շահբազ Շարիֆին և Պակիստանի ժողովրդին տոնի կապակցությամբ և եղբայրական Պակիստանին մաղթել բարգավաճում և հաջողություններ։ Պակիստանի վարչապետը շնորհակալություն է հայտնել շնորհավորանքների համար։ Մոհամեդ Շահբազ Շարիֆը գոհունակությամբ հիշել է այս տարի մեր երկիր կատարած պետական այցը և նախագահ Իլհամ Ալիևի հետ ունեցած քննարկումները և նշել, որ այցի շրջանակներում դրված խնդիրների համաձայն համապատասխան պետական կառույցները շարունակում են գործունեությունը երկկողմ համագործակցության զարգացման ուղղությամբ։ Հեռախոսազրույցի ընթացքում Ադրբեջանի նախագահը և Պակիստանի վարչապետը քննարկել են մեր երկրների միջև համագործակցության զարգացումը տնտեսական, առևտրային, էներգետիկ ներդրումների և այլ ոլորտներում։